Հարգելի պատգամավորներ, շարունակում ենք նիստը, այժմ խոսքը տրվում է Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները հայտնելու համար, խնդրեմ պարոն Բաբայան, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ։ ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել էր Ազգային ժողովի ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել էր Ազգային ժողովի պատգամավոր Տարոն Մարգարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 67, դեմ 0։ Ինչպես նաև ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել էր Ազգային ժողովի պատգամավոր Հովիկ Աղազարյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 65, դեմ 2։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։